Հանգարել ինչի համար կարուներ Չկած ամառ փուլ եկավ երկնակամար Թյուն մաղեց մեր բաց գլխին Թյուն մաղեց կրակի պես Կարունը ծունը արել Կետերը մեր երերման հոսեցին երակի պես Արունը ջուրա դարել Ձորերը շիրին դարձան, վիհերը գերեզմանոց, ջուրը մեր տունն ա տարել, ամեն քար լուր մահարձան, ամեն տուն վառման հնոց, բնավեր հավք ենք դառել, ինչքան բառ ողջը մրմունջ, ինչքան երգ ողջը լալով, զուլում էր Զուլում, լաո, թերի դեմ, սրի, հրի, լոք մանգախ, լոք բախ ու մաչ, տնավեր, բնավեր լաչ, մեր հողը, մեր հայրենին, մեր երկիր նամայացավ, սև հակիր, սև սիրտ մարե, հինավուրդ տողմիկ մի ազգ չմերավ, այլ, Մահացավ կարունը ծունը արել դատապարտում են ու պահանջում